Tun inket khntre anor zarayere. Iz hats mer hanabazort dur mez aysor. 5 Mayıs 2020 tiv. Avederan istugasi 9-rd grup 51-62 hamar. Yerp ir ashkharen vernalu orer modetsan İnkal հաստատ որոշեց Երուսաղեմ երթալ։ Եվ իր արջևեն պատգամավորներ գրգեց, որոնք կացին Սամարիացիներում եկ գյուղը դան, որպեսի իրեն համար պատրաստություն դեսնեն։ Բայց չընդունեցին զանգալ։ Վասնզի անոր երեսը դեպի Երուսաղեմ շտկված էր։ Երբ իր աշակերտները Ագոպոս ու Հովանես իմացան ասինան Դեր գուզես որ ասենք ու երգինքեն գրակ իջնե ու սատկեցնե զանուն ինչպես եղյանալ հրավ Հիսուս դարձավ հանդիմանե ծանուն ասերով Չեք գիտեր դե ինչ հոգիի դեր եք դուք Վասնզի որդին մարդո Չեգավ մարդոց հոգիները գործընծնելու, հավապրգելու, եւ ուրիշ գյուղ մտածին։ Երբ անոնք ճամփան գերտային, մեկը ասավ անոնք. Դեր, քու եդևետ կամ, ուր որ երտաս։ Հիսուսը ասավ անոր, աղվեսները որ չեր ունին, ու երկնքի թռչունները բույներ։ Բայց որդի մարդու դեղ ու չուրի, որ իր գլուխը կնե։ Ուրիշ մնալը սավ, ուրիշի մնալը սավ, եգուր իմ երևես, անալը սավ, դեր, ինձի հրամանդու, որ առաջ երտամ իմ հայրը ստաղեմ։ Հիսուսը սավ անոր, թող դուր մերելները, որ թաղեն իրենց մերելները։ Այստուն կնա, աստո թակավորությունը կարոզել։ Ուրիշ մնալը սավ, դեր, ես կու եդևետ պիտի կամ, բայց ինձի հրաման դուր, որ առաջ իմ դանս մեջ եղողներուն հրաժարական ողջույն ստամ։ Հիսուսը սավ անոր, ով որ ցերկը մաջին վրա գտնե ու եդին գնայի, Աստծո թակավորությանը հարմար չէ։ Սիրելի ընկերներ, ամփոփելով այս հատվածը այսօրվա ավետարանին, մենք կհամոզվինք մեկ բանի մեջ, որ մենք Սուրբ Գիրքի պատմությունները կգարտանք որպես ճշմարտություններ, որպես հետաքրքիր պատմություններ, բայց երբ մեր դերը գսե մեզի, եգուր իմ երևես, մենք նույն բահին գհորինենք հազարավոր պատճառներ խուսափելու համար, օրինակ ժամանակ չկա, կաշխատինք, մեկ կիրագիմ ունիմ դունը, անոր համար չեմ էրտար բադարակ, աստվածաշունչ կգարտամ չեմ հասկնար, Եգեղեցվոշ հարագանները ու բադարակը կրապար են, անոր համար չեմ երտար, կանի որ չեմ հասկնար։ Այսինքն, ժամանակի դիրոջ համար մենք ժամանակ չունինք։ Բայց մենք կտեսնենք, որ Հիսուս իր աշակերտներեն բոլորեն նույնը չի պահանջեր։ Հովանեսի համար այլ գսե, Ես կուզեմ, որ նա ապրի։ Իսկ Պետրոսին ցույց կտա, թե ինչ մահով է մերնելու։ Մեգումը անհավատությունը փարադեց։ Մույսի հավատքի վրա եկեղեցի շինեց։ Նույնիսկ երբ կշրջեր գյուղերով, մեգումը գսեր, եգուր իմ երևես։ Մույսին գսեր, թող որ մեռածները
տաղեն իրենց մերելներուն, իսկ դուն գնաքարոզե աստծո արքայիչուն։ Բոլորս ալ ըներիք ունինք Քրիստոսի վարդեզի մեջ։ Անշուշտ բոլորս վարդիզբաներ չենք գրնարելան, բայց գրնանք հողը մշակել, ձաղիկ ցարել կամ չրել, կամ բահակել ալ վարդեզին։ Բայց որ Քրիստոսի վարդեզը պետք է միշտ խնամված լինի, անոր երկրորդ կարծիք չկա։ Երբեք չսենք, թե մենք չենք կարող օգտակար լինել Քրիստոսին ծառայության գործի մեջ, որովհետև մեր դերից է ինձի հետևողը չի գրնար նաև աշխարհին ծառայել։ Աստուծո արքայությանը հասնելու համար նվիրված ծառայություն է պետք։ Իսկ մենք աշխարհին սիրահարված ենք ու գաբրինք այնպես, անոր համար տիրոջ բարդեզը անխնամ մնացած է և չի փուլիր, ինչպես հարգն է։ Աղոթենք միասին։ Լցակ արավոտու ողորմությամբ կով, ծնծացակ և ուրախ եղակ ծամերային ավորս կենաց մերոց։ Ուրախ եղակ, փոխանակ ավուրցն հորս խոնար արարերս մեզ, և ամացն հորս դեսակ ես չարչարած։ Հայա դեր, ի ծարայս կո, և ի քործս ծերած կոց, և առաջնորդյա որդվոց նոցա, եղիցի լույս դիարն աստուծով ի վերաբեր։ Ըս քործս ծերած մերոց ուղիղ արա իմեզ, դեր, և ըս քործս ծերած մերոց հաջողյալս։ Փառք, հոր և որդվող և հոգուին սրբող, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Եվ ևս խաղաղության ըս դեր աղաչեսու, ընգալ գեցո և ողորմյա։ Օրհնություն և պարկ, հոր և որդվող և հոգուին սրբող, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։